Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Գասպարյան, դուք մի առիթով ասել եք այսպիսի մեջբերում, հա, ձեր խոսքից անեմ։ Օկուպացված երկրում կարող է լինել միայն մեկ պայքար՝ ազգային ազատագրական։ Որտեղ է ազգային ազատագրական, հա, պայքարը այսօր ձեր քաղաքական ուժի պատկերացրած 102 ռազմաբազայի դիմաց, որն է ձեր պայքարի բանաձևը։ 102 ռուսական բազայի դիմաց մեր կազմակերպված մի քանի ակցիաները, դրանք մեր պայքարի դրվագներն էին, բայց պայքարի իմաստը կայանում է նրանում, որ երկիրը պիտի ազատագրվի, որովհետև Հայաստանը, որքան էլ որ որոշ մարդկանց համար սա կարող է կատեգորիկ կամ չափազանցված գնահատական թվալ, Հայաստանը օկուպացված երկիր է, զավթված երկիր է։ Թեև ֆորմալ առումով մենք անկախ երկիր ենք, հա, ՄԱԿ-ի անդամ ենք, ունենք դրոշ, զինանշան, բանակ եւ անկախ երկրին բնորոշ այլ ատրիբուտներ, բայց այնուամենայնիվ մենք զավթված ենք, որովհետև 30 տարի շարունակ Հայաստանում չի եղել եւ չկա իշխանություն, չի եղել եւ չկա ընդդիմություն։ Եղել է դրածոներ Մոսկվայի կողմից, որոնք կոչվել են իշխանություն, բայց իրականում եղել են կոլաբորանտ դրածոներ, գուբերնատորներ, նախագահ, վարչապետ եւ այլն, եւ նույնքերպ նաեւ դրածո ընդդիմություն, կարգված ընդդիմություն, որը որ եւ իշխանություն այսպես կոչված եւ ընդդիմությունը քաղաքական պայքարի իմիտացիա են ստեղծել, բայց իրականում սպասարկել են Կրեմլի Ռուսաստանի շահերը։ Տեսեք, մենք սա կոչում ենք հիբրիդային օկուպացիա, թեև ուղղակի օկուպացիայի նշաններն էլ կան, իդեմս օտար երկրի զորքի ռազմական բազայի եւ իդեմս այն վերահսկողության օտար երկրի կողմից, որը կատարվում է մեր սահմաններում, բայց ավելի շատ սա հիբրիդային օկուպացիա է։ Ես զուգահեռ անցկացնեմ, որպեսզի ավելի լավ հասկանալի լինի, ինչի մասին է խոսքը։ Արևելյան Եվրոպայի երկրները սառապատերազմի տարիներին, Ռումինիա, Բուլղարիա, Լեհաստան եւ այլն, հա, Չեխոսլովակիա, Հարավսլավը, նրանք բոլորը եւս համարվում էին ֆորմալ առումով անկախ երկրներ, էլի ՄԱԿ-ի անդամ էին, ունեին զինանշան, դրոշ, բանակ եւ այլն, բայց կարծում եմ կհամաձայնեք, որ Չաուշեսկուի ղեկավարած Ռումինիան կամ Վոլցահիարոզելսկու ղեկավարած Լեհաստանը, դրանք անկախ երկրներ չէին, եւ թեև ֆորմալ առումով անկախ էին համարվում, բայց իրականում եւ Չաուշեսկուն եւ Յարոզելսկին Կրեմլի խամաճիկներն էին, կոլաբորանտ իշխանություններն էին, որոնք սպասարկում էին Կրեմլի շահերը, գաղութացված, օկուպացված երկրներ էին։ Հիբրիդային օկուպացիայի մասին է խոսքը։ Նույնն է կատարվում Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում, ամբողջ հետխորհրդային տարածքի երկրներում, բացառությամբ Մեծ Բալթյան երկրների, 91 թվականից ի վեր Ռուսաստանին արևմուտքի հետ գործարքի, ասենք, հետևանքով հաջողվեց պահպանել իր ազդեցությունը այս երկրներում։ Եվ 30 տարի շարունակ մենք տեսել ենք, չէ, որ ամեն ինչ տրվել է Ռուսաստանին, վաճառվել է Ռուսաստանին, գազ, երկաթգծեր, կապ եւ այլն եւ այլն, հետո արդեն բանակը, հոպը, համատեղ հոպ ստեղծեց Սերժ Սարգսյանի օրոք, որը չպաշտպանեց մեր օդը պատերազմի ժամանակ, եւ սա փաստորեն հենց կոչվում է զավթում եւ հիբրիդային օկուպացիա։ Մեր ուժը, ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը, միակն է, որը սրա մասին բարձրաձայնում է։ Մենք կուզեինք, որ մեզանից բացի շատ այլ ուժեր եւս սրա մասին խոսեին, բայց քանի որ մնացած բոլոր ուժերը մեր խորին համոզմամբ սպասարկում են Կրեմլի շահերը եւ ներկայ իշխանությունը եւ խորհրդանական ընդդիմությունը, հանրապետություն, Դաշինք, Դաշնակցականներ, Քոչարյան, Սերժիկ Սարգսյան, նրա ղեկավարած պատիվ ունեմ Դաշինքը, եւ թե արտախորհրդանական ուժերը, որոնք համագործակցում են Փաշինյանի հետ արտախորհրդանական ձևաչափով, սեղմեցին նրա դավաճան ձեռքը եւ ինչ-ինչ անձնական շահադիտական նկարտումներով ենթարկվում են Փաշինյան։ Դրանք բոլորը չեն խոսում սրա մասին, դրանք բոլորը խոսում են, որ երկրում պետք է լինի ինչ-որ բարեփոխումներ, ինչ-որ փոփոխություններ եւ այլն, բայց մենք ասել ենք եւ ասում ենք, որ զավթված երկրում, օկուպացված երկրում չի կարող լինել քաղաքական գաղապարական պայքար, չեն կարող լինել բարեփոխումներ, որովհետեւ մետրոպոլյան թույլ չի տա, որ դու ոտքի կանգնես եւ հզորանաս, որտեղ դու իրեն պետք է կախյալ թուլացած վիճակում։
Հետևաբար մենք խոսում ենք ազգային ազատագրական պայքարի մասին, իսկ դրա իմաստը կայանում է նրանում, որ հարցը պիտի լուծվի ոչ թե ընտրություններով, որտեղ 30 տարի շարունակ մենք տեսել ենք այս ընտրություն կոչվածը ինչպես է տեղի ունենում, Կրեմլի քվոտաներով վերջին ընտրությունների արդյունքում մենք ունեցանք մուրջ մանգախ աստղ խորհրդարան, որում հայտնվեցին Քոչարյանն ու Սերժ Սարգսյանները եւ որի տոկոսները գրված էին Կոպիրկինի Կրեմլի կողմից, Ռուսաստանի դեսպանի կողմից Կրեմլի հրահանգով, այնպես որ հարցը պիտի լուծվի ժողովրդային ցասմամբ, իրական հեղափոխությամբ, որի արդյունքում ժողովրդի իր կամքը պիտի պարտադրի, ստեղծվի ազգային անցումային կառավարություն եւ անցումային փուլի համար անհրաժեշտ ծրագրի կյանքի կոչմամբ մենք պիտի անցնենք մի համակարգից, քրեա օլիգարխի գաղութային համակարգից դեպի ժողովրդավարական ազգային համակարգ, եւ այդ անցումային շրջանը պիտի տևի շատ կարճ, 1.5-2 տարի, այսինքն այդ անցումային կառավարությունը պիտի գործի միայն այդ 2 տարվա ընթացքում, այդ ժամանակ մենք ունենք հստակ ծրագիր, եւ դա ոչ թե մեր ինչ որ հայտնագործությունն է, այլ բոլոր այն երկրների փորձն է աշխարհում, որոնք անցել են այդ փուլով, անցումային փուլով, նացիստական Գերմանիա, Ֆրանկոից հետո Իսպանիան է դա արել, Արգենտինան եւ այլն, այսինքն անցումային արդարադատություն, լյուստրացիա, քաղաքական, տնտեսական, գործակալական լյուստրացիա, նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիրք եւ նոր դրանից հետո պիտի կազմակերպվեն արդեն թափանցիկ ազատ ընտրություններ, որոնց արդյունքում արդեն կձևավորվի քաղաքական դաշտը մաքրելուց հետո ազգային ժողով, որը կսպասարկի ազգային շահը եւ կձևավորվի ազգային կառավարություն։ Սա անխուսափելի, այլընտրանք չկա, այլընտրանքը Հայաստանի կործանումն է։ Պարոն Գասպարյան, ձեր քաղաքական ուժին մեղադրում են Արցախը ուրանալու եւ Արցախի դրոշը պղծելու մեջ։ Առաջի արձագանքը իհարկե ժպիտն է։ Ուրեմն, ովքեր մեղադրում են մեզ Արցախին ուրանալու կամ Արցախի դրոշը պղծելու մեջ, ես նրանց կորակեմ կամ դավաճաններ, գործակալներ, որոնք պատվեր են կատարում, կամ պարզապես մարդիկ, ովքեր տկարամիտ են, թուլամիտ են, բժշկական լեզվով դա դեբիլություն է կոչվում։ Մեղադրել ազգային ժողովրդավարական բևեռին, որի անդամներն են Արցախի համար մարտի դաշտում մարտնչած Ժիրայր Սեֆիլյանը եւ շատ ու շատ այլ տղաներ, առնվազն միամտություն է։ Արցախի դրոշ գոյություն չունի։ Գոյություն չունի Արցախի դրոշ, գոյություն չունի Սյունիքի դրոշ, գոյություն չունի Շիրակի, Գեղարքունիքի, Կարսի, Նախիջևանի դրոշ։ Արցախը Հայաստանի մարզ է։ Արցախի դրոշը այսպես կոչված նկարվել է ԿԳԲ-ում, Լուբյանկայում, այդ սպիտակ եզրը, որ նրանք ավելացրել են հայոց եռագույնին, նպատակ է հետապնդել, օտարել Արցախը, պոկել Արցախը Հայաստանից եւ կեղծ անկախ Արցախ գաղափարը սերմանել, ասպարեզ բերել։ Արցախյան շարժումը սկսվեց միացում կարգախոսով, միացում գաղափարով եւ 88-ին եւ դրանից հետո եղավ 1989 թվականի դեկտեմբերի 1-ի պատմական որոշումը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովների համատեղ նիստի պատմական վերամիավորման որոշումը։ Դրանից հետո եղավ 90 թվականի օգոստոսի 23-ի հռչակագրում այդ որոշումը ներառելը։ Այդ դրա մասին է արտացոլված նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ, այսինքն Արցախը Հայաստան է և համաձայն ազգերի լիգայի որոշման 1920 թվականի փետրվարի 24-ի ազգերի լիգան ՄԱԿ-ի նախորդ կազմակերպությունը ճանաչել է Արցախը եւ Նախիջևանը եւ Գարտմանքը, այսինքն Լեռնային եւ Դաշտային Արցախը որպես Հայաստանի անբաժան մաս։ Դրանից հետո 91 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը կատարելով ԿԳԲ-ի Շեֆերի հրահանգը Արցախյան շարժումը շեղեց միացում գաղափարից, միավորման գաղափարից եւ այնտեղ հանրակրկե անցկացեցին Արցախի դրոշ, նկարեցին ԿԳԲ-շնիկ շները եւ արդյունքում ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա Արցախը անկախ է, խնդրեմ։ 30 տարի Արցախի մեր հայրենակիցները կրելով Հայաստանի Հանրապետության անձնագրեր խոսում էին անկախ Արցախի մասին։ Սա նոնսենս է, հասկանու՞մ եք։
Anca Artsakhը պետք էր Մոսկվային, որպեսզի բաժանիր, որ տիրեր սկզբունքով վերահսկի Հարավային Կովկասը, թույլ չտա հայերի վերամիավորումը։ Արցախի անկախությունը ամենևին պետք չէր Արցախի մեր հայրենակիցներին, դա վնասակար, կործանարար, փակուղու տանող գաղափար էր, որը եւ պատճառ հանդիսացավ մեր այսօրվա տխուր վիճակի եւ հիմա է որ մենք պիտի վերադառնանք միավորման գաղափարին, վերամիավորման գաղափարին։ Ես նորից եմ ասում, Արցախի հարց չկա, Արցախի հարց չկա, Նախիջևանի հարց չկա, կա հայկական հարց, հայկական հարցի բաղկացուցիչ մաս են կազմում եւ Արցախի եւ Նախիջևանի եւ Կարսի եւ Զրումի Տրաբզոնի հարցերը եւ Արցախի հարցը պիտի լուծվի հայկական հարցի լուծման համատեքստում համաձայն ազգերի լիգայի 1920 թվականի փետրվարի 24-ի որոշման։ Այսօր հանրությանը հետաքրքրում է, թե ինչ է առաջարկում մեզ Արևմուտքը։ Եթե մենք ասում ենք, հա, Ռուսաստան, դու մեզ համար լավ դաշնակից չես, մենք Արևմուտքի հետ ենք, հա, դաշնակցային կապեր արդեն հաստատում, ինչ է առաջարկում մեզ Արևմուտքը, որովհետև շատ այսպես, հա, տարածված կարծիք կա, որ Արևմուտքը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում։ Կեղծ եւ շինծու թեզերը, որ Արևմուտքը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում, որ Արևմուտքը խնդրում է մեզ իջեցնել շեմը, հա, ինչպես Փաշինյան կոչված այդ մարդներ ասում, դրանք շինծու թեզեր են եւ ասպարեզ են նետված այդ նույն Կրեմլի կողմից ժողովրդին շեղելու Արևմուտքից եւ թույլ չտալու, որ հայ ժողովուրդը վերջապես արտաքին վեկտորը փոխի դեպի Արևմուտք։ Իրականում Արևմուտքը ասում է ճիշտ հակառակը։ Իրականում Արևմուտքը խոսում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, վկայա Օլաֆ Շոլցի վերջի հայտարարությունը։ Իրականում Արևմուտքը խոսում է նրա մասին, որ Արցախի հարցը լուծված չէ, կարգավորված չէ, եւ Ֆրանսիայի Սենատը, այնուհետեւ Ստորին Պալատը, Կոնգրեսը երկու բանաձև ընդունեցին, ճանաչեցին Արցախի անկախությունը, հետո կոչ արեցին լուծել հարցը միջազգային իրավունքի համաձայն։ Բոլորովին վերջերս ԱՄՆ Կոնգրեսի Հելսինկյան հեղինակավոր կոմիտեի քաղաքական խորհրդական ավագ խորհրդական Մայքլ Սեսիրեն Թվիտերյան իր էջում գրեց բառացի հետեւյալը. Ադրբեջանը լավ գիտի, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը որևէ աղերս չունի միջազգային իրավունքի հետ, այլ իրենից ներկայացնում է Մոսկվայի եւ Բաքվի կուլիսային պայմանավորվածություն, որը գրված էր կոկտեյլի անձեռնոցիկի վրա եւ ուժի ճշմարտ ներքո պարտադրվել էր Երևանին։ Սրանք խոսքեր են, որոնք պատահական չեն ասվում եւ պատահական մարդու կողմից չեն ասվում, հա, Կոնգրեսի Հելսինկյան հանձնախմբի կոմիտեի խորհրդական Մայքլ Սեսիրեն է սա ասում եւ սա պաշտոնական կարծիք է։ Ես կարող եմ վկայակոչել շատ այլ կարծիքներ, հայտարարություններ Պետդեպարտամենտի, ԱՄՆ-ի դեսպանի, Ֆրանսիայի դեսպանի, Ֆրանսիայի արտգործնախարարի եւ այլ եւ այլն։ Եվ բոլորովին վերջերս ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոքս Ռասմուսենի այցը Հայաստան եւս դրավակայություններ, իդեպ Հայաստան գալուց առաջ նա հանդիպեց Նենսի Փելոսիի հետ եւ Facebook-յան էջում լուսանկար տեղադրեց Նենսի Փելոսիի հետ, սա որոշակի մեսիջ էր, հաշվի առնելով այն, որ Նենսի Փելոսին այցելել էր ոչ վաղ անցյալում Հայաստան եւ այդ նույն մեսիջները հղեց Հայաստանին, հա, որ Հայաստանը դնելով Ուկրաինայի եւ Թայվանի հետ նույն շարքում, Հայաստանը գնահատելով որպես շատ կարեւոր երկիր Արևմուտքի համար, եւ նա բաց տեքստով ասեց, եթե ուզում եք ստանալ լուրջ աջակցություն, դաշնակցային հարաբերություններ Արևմուտքի հետ, պիտի դուրս գա Կապկից։ Մենք հիմա Արևմուտքի թշնամին ենք, հասկանում եք, որտեղ մենք Արևմուտքի թշնամի Ռուսաստանի դաշնակիցն ենք, մենք Արևմուտքի թշնամական կառույցների անդամ ենք, ՀԱՊԿ, ԱՊՀ, ԵԱՏՄ, եւ քանի դեռ մենք ճամբարի այս կողմն ենք կամ խրամատի այս կողմն ենք, ռուսական ճամբարում ենք, մենք լուրջ աջակցության որևէ ակնկալիք իրավունք չունենք, դրամաբանական է, չէ՞, եթե դու իմ թշնամու ընկերն ես, դու դառնում ես իմ թշնամին, դաթարի լինել իմ թշնամու ընկերը, եթե ուզում ես դառնալ իմ ընկերը։
Շատ պարզ դրամաբանություն է։ Իդեպ պարոն Գասպարյան, ասում եմ, որ Ռասմուսենի այցը Հայաստան վճարով էր կազմակերպված, այդ մարդը չունի, հա, նախկին ազդեցությունը, լծակներ, ուղղակի եկել էր Հայաստան, գեղեցիկ տեքստեր ասելու հայ հանրությանը։ Այդ դրա մասին ինչ կասեք։ Անդերս Ֆոգ Ռասմուսենը պարապ մարդ չի, շատ զբաղված մարդ է, շատ լուրջ մարդ է, ղեկավարում է Անդերս Ռասմուսեն Գլոբալ ընկերությունը, որը որ հենց հիմա խորհրդակցական ծառայություններ է մատուցում Ուկրաինայի իշխանությանը պատերազմի այս ամիսներին, սա կարծում եմ բավական է հասկանալու համար այդ մարդու ծանր կշիվը։ Սա մեկ, երկրորդը ինչպես չեն լինում նախկին չեկիստներ, այնպես են չեն լինում նախկին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար։ Ես վստահ եմ, որ պարոն Ռասմուսենին այստեղ է ուղարկել կոլեկտիվ արևմուտքը, և այն ինչ արևմուտքի պաշտոնյաները ելնելով իրենց պաշտոնական դիրքից չեն կարող ասել, որտեղ կաշկանդված են, հա, դիվանագիտական եւ այլն բաներով, կարող է ասել պարոն Ռասմուսենը, եւ նա դա ասեց, նա եկավ կանգնեց Բերձորի հայկական այդ հատվածում եւ ասեց բառացի հետեւյալը. Ալիևը եթե չի ուզում դրվի, ոչ թե հայտնվի, ես հատուկ մեկնաբանեցի այդ փաստը, այնտեղ if he does not want to be put, դրվի, այսինքն ոչ թե ինչ-որ պատահական կերպով հայտնվի Պուտինի նման վիճակում, թարգմանիչը մի քիչ սխալ թարգմանեց, այլ դրվի, այսինքն մենք կդնենք քեզ Պուտինի վիճակում, եթե դու խելքի չգաս և Բերձորի միջանցքը չբացես և քո ռազմական հանցագործությունները դադար չտաս։ Այն, որ Ալիևը ռազմական հանցագործ է, դա բոլորի համար պարզ է, և կարծում եմ, որ և Ալիևը, և Էրդողանը լավ են հասկանում, որ Վլադիմիր Պուտինի հովանավորությունից զրկվելուց հետո, Պուտինյան ռեժիմի տապալվելուց հետո գալու է նրանց հերթը։ Հենց դրանով է պայմանավորված նրանց հիստերիկ և խուճապահար հայտարարությունները, շտապողականությունը։ Մի քանի օր առաջ Էրդողանը խոսակցություն ունեցավ Պուտինի հետ և կոչ արեց նրան անհապաղ դադարեցնել պատերազմը, ոչ թե որովհետև Էրդողանը խաղաղության աղավնի է և գիշերները չի քնում մտածելով Ուկրաինայի խեղճ ժողովրդի մասին, այլ որովհետև Էրդողանը լավ է հասկանում, որ պատերազմի շարունակություն նշանակում է Պուտինյան ռեժիմի տապալում, իսկ Պուտինյան ռեժիմի տապալում նշանակում է Թուրքիայի հերթը, որ հաջորդը լինելու է Թուրքիան։ Ընդհանրապես մենք պետք է լավ հասկանանք մի պարզ ճշմարտություն. Թուրքիայի հենարանը արդեն 100 տարուց ավել հենց Ռուսաստանն է։ 102 տարի առաջ, 1921 թվականին, հենց Ռուսաստանի, բոլշևիկյան Ռուսաստանի Լենինի օգնության շնորհիվ, ռազմական տնտեսական Պարենի օգնության շնորհիվ քեմալական բանակը կարողացավ հաղթանակներ տանել և գրավել և Հայաստանը, և ուժի կիրառմամբ չեղարկել արևմուտքի բոլոր մտայնությունները մեր տարածաշրջանում, Սևրի պայմանագիր, Վիլսոնյան իրավարևոր, և հենց Մոսկովյան պայմանագիրը, որը կնքվեց ռուսների և թուրքերի միջև, և որը կոչվում է եղբայրության պայմանագիր, նրանք իրենց եղբայրներ հրճակեցին 102 տարի առաջ, հնարավորություն տվեց Թուրքիային ստեղծելու հանրապետություն իր ներկա սահմաններով, և Թուրքիան հենց Ռուսաստանի շնորհիվ այս 102 տարիները կարողացավ գոյատևել։ Նույնը կարող ենք ասել Ադրբեջանի մասին, դա արհեստական պետություն էր, որը ստեղծվեց Ռուսաստանի և Թուրքիայի կողմից, որպեսզի նրանք իրենց ազդեցությունը պահեն հարավային Կովկասում, իհարկե ի հաշիվ հայկական շահերի և տարածքների, Արցախի, Նախիջևանի, Կարսի և այլն։ Այնպես որ թուրքերը լավ են հասկանում, որ Ռուսաստանի հենարանը կորցնելուց հետո նրանք խնդիրներ կունենան, և Ռուսաստանից հետո գալու է Թուրքիայի մասնատման հարցը, Թուրքիան արդեն այն դերը չունի, որը ուներ արևմուտքի համար սառը պատերազմի տարիներին, այլ հակառակը դարել է արևմուտքի համար խնդիր և գլխացավանք, բազմաթիվ ապացույցներ կան, որ և S-400-ի գնելը և ատոմակայան կառուցելը ռուսական, և Հունաստանի հետ ունեցած խնդիրները, Կիպրոսի խնդիրը, հակաթուրքական ալյանս է նույնիսկ ստեղծվել, հա, գիտենք, Ֆրանսիա, Հունաստան, Եգիպտոս, Կիպրոս և այլն, այնպես որ
Իսկ լծակները արևմուտքը շատ լավ ունի, շատ հզոր լծակներ ունի Թուրքիան մասնատելու համար, եւ տնտեսական լծակներ, որտեղ թուրքական տնտեսությունը մեծապես կախված է արևմուտքի ներդրումներից, մանավանդ այս վերջի երկրաշարժից հետո շատ խոցելի վիճակում է թուրքական տնտեսությունը, երկրաշարժի վնասը 100 միլիարդ դոլարից ավել է, լիրան գահավիժում է արդեն 1 դոլարի դիմաց 19 լիրա են տալիս, եթե դրան գումարեն քաղաքական լծակները, քրդական հարց, հայկական հարց, նույն Վիլսոնյան իրավարար վճիր, ապա կհասկանանք, որ Թուրքիան շատ խոցելի երկիր է եւ նրանք դա լավ են հասկանում։ Բավական է նշել, որ այն Վիլսոնյան իրավարար վճիրը, որը որոշ տհաս հայեր կոչում են հեքիաթ եւ անօգուտ ինչ-որ թղթի կտոր, վախեցնում է թուրքերին, Վիլսոնյան իրավարար վճիրի մասին եւ նրա հզոր իրավական ուժի մասին, անբեկանելի լինելու մասին խոսում է ԿԳԲ-ի գործակալ Կարինե Գևորգյանը։ Վիլսոնյան իրավարար վճիրը Թուրքիայի ներկա պաշտպանության նախարար Հուլուսի Ակարի տեխնացիական թեզի թեման է։ Հասկանում եք, հեքիաթը տեխնացիական թեմա չի դառնում, եթե ինքը իրենից վտանգ չի ներկայացնում։ Թուրքիայի պաշտպանության նախարարը դա չեր ընտրի որպես իր թեզի թեմա։ Այնպես որ մենք պիտի սա արդեն սկսենք հասկանալ եւ դուրս գանալ այլ ռուս-թուրքական ակցիաներից, կաղապարներից, ստերեոտիպներից, որոնք մեզ սերմանվել են մի ամբողջ 100 տարի, խորթային տարիներին, հետ խորթային տարիներին։ Ռուսները շատ ստոր վարվելակերպ են միշտ ունեցել, նրանք հրահրել են միշտ թուրքերին եւ ադրբեջանցիներին, հրահրել են, որպեսզի նրանք կոտորեն հայերին, դրանից հետո նրանք եկել եւ փրկել են իբր հայերին, ասելով, որ տեսեք, եթե մենք չգայինք, չհասնեինք, ձեզ չօգնեինք, դուք դատապարտված էիք, հետեւաբար դուք պիտի ընտրեք մեր սապոգը, թե չէ կլինի թուրքական յաթաղանը։ Իրականությունը, որ կարդում ես պատմությունը, որը մեզնից թաքցվում էր, նույն Լեոյի վկայությունները, պատմաբան Լոբանով Ռաստովսկու, Ռուսաստանի արտգործնախարար հայտնի եզրույթը, մեզ հարկավոր է Հայաստան առանց հայերի, նամ նուժնա Արմենիա բեզ Արմյան, ռուսական զորքի նահանջը Վանից Մուշից, դիտավորյալ նահանջը, չբացատրված, չչարտարացված նահանջը, դրանից հետո շատ մեր ժամանակակից պատմության բազմաթիվ օրինակներ, Կալցո օպերացիա, ապրիլյան պատերազմը, այս 44-օրյա Դավադիր պատերազմը, հետ պատերազմյան տարիների ռուսների ստոր պահվածքը, Փարուխի Բերձորի աղավնոյի հայաթափումը, ժամանակ չկա, որ ամենը նշենք, բայց պիտի հասկանանք այդ ամեն ինչը եւ հասկանանք մեկ պարզման, որ Ռուսաստանը, եթե ոչ ավել, ապա Թուրքիայի հետ հավասար հանցագից է եղել հայերի բոլոր դժբախտություններին։ Վիլսոնյան իրավարար վճիրի համար շատ փորձագետներ ասում են, որ ժամանակ առ ժամանակ նույնիսկ Պուտինը վախեցնում է դրանով Էրդողանին, իսկ Ամերիկան շատ շուտով այդ իրավարար վճիրով կոտրելու է, այսպիսի մի խոսք կար գրված, կոտրելու է Էրդողանի ատամները։ Կոտրելու է Էրդողանի ատամները, մասնատելու է Թուրքիան, եւ դա անպայման լինելու է, իմ նշած պատճառներից ելնելով, Թուրքիան արևմուտքի համար արդեն դարձել է առանց բռնակի պայուսակ, եւ որից պետք է ազատվել, գլխացավանք, խնդիր, պրոբլեմ, ինչ պետք է անենք, երկու բան է անհրաժեշտ, որպեսզի Ալիևները եւ Էրդողանները կանգնեն Դատաստանի առջև, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ։ Օբյեկտիվը պիտի նրանց հերթը գա, ամեն ինչ հերթով, հա, արևմուտքը մի քանի ճակատով այնուամենայնիվ սխալ կլինի, չի կարող եւ սխալ կլինի, որ աշխատի։ Հիմա հերթը Պուտինինն է, մոտակա ամիսներին մենք կտեսնենք Պուտինյան ռեժիմի տապալումը, Ռուսաստանում կլինի այնինչ իրենք ռուսները կոչում են ռուսկայ սմուտը, քաոս, քաղաքական տնտեսական քաոս, դրանից հետո կգա արդեն Էրդողանի եւ Ալիևի հերթը, որտեղ նրանք չեն ունենա այլևս Պուտինի հովանավորությունը։ Սա մեկ, մեկ պայման, երկրորդ պայմանը, Հայաստանը պիտի դառնա սուբյեկտ։ Մինչև հիմա Հայաստանը եղել է օբյեկտ, որբի գլուխ, որը բոլորը խուզել են, ոնց ուզել են եւ երբ ուզել են։ Մենք պիտի դառնանք սուբյեկտ, սուբյեկտ դառնալու համար մենք պիտի ունենանք ոչ թե դրածող խամաճիկ դավաճան, հողատու, կոլաբորանտ, սրիկա կառավարություն եւ իշխանություն, այսպես կոչված, այլ պիտի ունենանք ազգային իշխանություն, որը սպասարկում է հայ ժողովրդի, Հայաստանի ազգային շահերը, եւ որը
պետական մակարդակով դիմի մակ անվտանգության խորհուրդ միջազգային խաղապահներ տեղակայելու մասին խնդրանքով, ինչի մասին խոսեց նաև պարոն Ռասմուսենը, որը պետական մակարդակով դիմի Հագայի դատարան, ինչպես Ուկրաինան դա արեց իր դեպքում Ալիևին պատժելու պահանջով, նրա բոլոր ռազմական հանցագործությունները սեղանին դնելով, եւ ապրիլյանի եւ 44-օրյա պատերազմի ժամանակ, հետ պատերազմյան տարիներին դրանք արգելված զինատեսակներ, ֆոսֆորային, կասետային ռումբեր, քաղաքացիական բնակչության սպանություններ, գլուխ կտրել, ականջ կտրել, բռնաբարություններ կանանց, գերիների գնդակահարություն եւ այլն եւ այլն, այդ բոլոր փաստերը կան, բայց այդ փաստերի մասին խոսող չկա։ Փաստերը ունենալը գործի կեսն է, անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է։ Փաստերը ունես, բայց պիտի դու դրա մասին խոսես, քանի որ քանի դեռ դու չես խոսում դրա մասին, ոչ մեկ քեզ չի օգնի։ Եթե կներեք կոպիտ համեմատություն բերեմ, եթե որևէ մեկը, ասենք, կնոջ հանդեպ բռի գործողություններ է անում, բայց հետո այդ կինը չի բողոքում, դատախազը ոչինչով չի օգնի, հա, այսինքն դու պիտի բարձրացնես քո խնդիրները եւ դրանից հետո նոր իրավունք ունես ակնկալել միջազգային հանրության աջակցություն, իսկ այդ աջակցությունը անպայման կլինի ոչ թե մեր կամ ոչ միայն, որտեղ մեր աչքերը իրոք գեղեցիկ են, հայի աչքերը, եւ Հայաստանը, հայ ժողովուրդը մեծ ներդրում ունի եվրոպական համաշխարհային քաղաքակրթության մեջ եւ աշխարհը դա լավ գիտի, բայց նաեւ իրեն շահերի համար Արևմուտքը Հայաստանին ուզում է օգնել առաջին հերթին իր շահերից ելնելով։ Արևմուտքը մեր տարածաշրջանում ունի ռազմավարական շահեր, թուրքական գործորդներ զսպելու համար, հյուսիս հարավ պրոյեկտը կյանքի կոչելու համար, պրոյեկտ, որի մասին մենք միակ ուժն ենք ելի, որ խոսում ենք, ուրիշ ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Այդ պրոյեկտը կոչված է Հնդկական օվկիանոսի եւ Պարսի ծոցի երկրները, Հնդկաստանը, Իրանը, կապել Եվրոպայի հետ, եւ այստեղ է, որ Արևմուտքի մեր շահերը համընկնում են նաեւ Իրանի եւ Հնդկաստանի շահերի հետ, եւ պատահական չի Իրանի աջակցությունը Սյունիքի հարցում, պատահական չի Հնդկաստանի պաշտոնյաների այցերը, զենքի վաճառքը մեզ եւ այլն։ Բայց դրա համար պիտի լինի Հայաստան սուբյեկտ, իշխանություն, որը դա գիտակցի, այլ ոչ թե այս իշխանությունը, որը խոսում է Չինաստանի հետ առևտրային հարաբերություններ զարգացնելու այն դեպքում, երբ որ Չինաստանի շահերը համընկնում են Պակիստանի, Ադրբեջանի, Թուրքիայի հետ, եւ Չինաստանը շահագրգռված է ոչ թե հյուսիս հարավ, այլ արևելք, արևմուտք պրոյեկտի մեջ, հետ նույն Զանգեզուրի միջանցքը պիտի սպասարկի Չինաստանի շահերը։ Հենց այդ պատճառով Չինաստանը 20 թվականի հոկտեմբերի 19-ին թե 20-ին վետո դրեց ՄԱԿ-ի ռեզերվանի բանաձևի վրա պատերազմը դադարեցնելու պահանջով, եւ Չինաստանին դա խնդրել էր անել Ռուսաստանն ու Թուրքիան, ասելով, որ եթե դու վետոն դնես, դու կդառնաս այդ պատերազմի շահառուներից մեկը, Հայաստանի հայերի պարտության շահառուներից մեկը, եւ դրանից հետո մենք կյանքի կոչենք Զանգեզուրի միջանցք, որը կսպասարկի քո մեկ գոտի, մեկ ճանապարհ պրոյեկտը։ Այնպես որ պիտի լինի ազգային իշխանություն, դրանից հետո մնացած բոլոր խնդիրները, որոնք ածանցյալ են, հեշտ կլուծվեն մեկը մյուսի հետևից։ Եվ Արցախի խնդիրը, եւ Սյունիքի խնդիրը, եւ Գեղարքունիքի խնդիրը, եւ Ալիևին պատասխան կանչելու խնդիրը, եւ ծառահատման խնդիրը, եւ, չգիտեմ, Բերքի իրացման խնդիրը, առողջապահական խնդիրները, կրթական խնդիրները, էներգետիկ խնդիրները, ես ինչի եմ սա թվում, որովհետեւ մեր շատ քաղաքացիներ, երբ որ բողոքի ցույցեր են անում այս կամ այն հարցով, վերջերս այդ ծառահատման հարցերով կամ ասենք նույն գոյի թատրոնի փակվելու հետ կապված, նրանք միշտ ասում են, որ մեր խնդիրը քաղաքական չի, մենք չենք քաղաքականացնում, դա տհասություն է, պետք է հասկանալ վերջ-վերջում մեկ պարզ ճշմարտություն, որ բոլոր խնդիրները ի վերջո քաղաքական են, որովհետև եթե չի լուծվում գյուղացու Բերքի իրացման խնդիրը, ուրեմն չկա իշխանություն, որ այդ խնդիրը պիտի լուծի, հետևաբար այդ առաջի հերթին տնտեսական, ինչ որ գյուղատնտեսական թվացող խնդիրը վերածվում է քաղաքականի։ Այն ամենայնիվ աշխարհաքաղաքական, հա, այս հերացող կացայի մեջ Հայաստանի, հա,
ճիշտ բանակցողի դեպքում կարող է փոխվել, հա, շատ բան եւ Հայաստանը օբյեկտից դառնա սուբյեկտ։ Ձեր տեսլականը, հա, ինչպիսին է այն պատկերացնում, ձեր քաղաքական ուժը ինչպիսին է պատկերացնում։ Շատ դիպուկ ասեցիք ճիշտ բանակցողի դեպքում։ Եթե բանակցողի դերում մենք ունենք Փաշինյանի նման պատուհաս տգետ մի Արարած, որը որ ոչ թե բանակցում է, այլ սպասարկում է իր տերերի, Կրեմլի, Բաքվի եւ Անկարայի շահերը, ապա որևէ ակնկալիք չեն կարող ունենալ։ Փաշինյանը վերջի իր Twitter-ան էջում բաց տեքստով գրեց, որ խաղաղություն պայմանագիր հիմնված երկկողմ համաձայնությունների, այսինքն նոյեմբերի 9-ի Պուտինի հեղինակած այդ ղազագրի վրա լինելու է եւ վերջ, այսինքն հրամայական տոնով ես ստորագրելու եմ եւ վերջ։ Պետքարտուղար Բլինքենը, ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը ասաց, որ մենք ամենևին քավլիցի որևէ բան չենք պարտադրում Հայաստանին։ Մենք պարզապես ընդառաջում ենք Հայաստանի խնդրանքին օգնել մեզ խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Այսինքն Բլինքենը փակագծերը բացեց, արևմուտքը փակագծերը բացում է եւ բաց տեքստով արդեն ասում են, որ մենք որևէ բան Հայաստանին չենք պարտադրում, Շեմը իջեցնել, Արցախը հանձնել Ադրբեջան։ Հայաստանը մեզ խնդրում է անել սա, Հայաստանի իշխանությունները, մենք ընդառաջում ենք նրանց։ Հետևաբար, եթե մենք չենք ուզում, որ արևմուտքը կատարի մեզ համար ոչ բարենպաստ քայլեր, պիտի փոխենք իշխանությունը, որովհետև արևմուտքը աշխատում է իշխանության հետ, որպես ժողովրդի կողմից ընտրված, այսպես կոչված իշխանության, իսկ եթե իշխանության հակահայ քայլերը չեն առաջացնում ժողովրդի բողոքը, ինչ պիտի անի արևմուտքը, ոչ մի բան։ Եթե լինի ժողովրդի բողոքը, արևմուտքը ժողովրդի կարծիքի հետ հաշվի կնստի, որովհետև արևմուտքը ի տարբերություն Ռուսաստանի հարգում է որևէ ժողովրդի կամ արտահայտությունը։ Ռուսաստանն է, որ ասում է, ես թքած ունեմ քո ժողովրդի վրա, դու պիտի գնաս, դառնաս իմ խամաճիկը եւ կատարես իմ պատվերը, եթե քո ժողովուրդը համաձայն չի, մարտի 1 արա, սարի թաղ արա, ես տեր եմ, ես հովանավորում եմ, դու խնդիր չես ունենա, հասկանում եք։ Արևմուտքը ես վերջերս պետքարտուղարության տարեկան զեկույցում, որտեղ որ գնահատվում է տարբեր երկրների կոռուպցիայի մարդու իրավունքների վիճակը, բացեի բաց խոսվեց նաև Հայաստանի մասին եւ նման կոշտ եզրակացություն չի եղել նույնիսկ նախկինների ժամանակ, ասվեց, որ Հայաստանում կա համակարգային կոռուպցիա, պետական միջոցների հյուրացում, կամայական դատապարտություններ, ձերբակալություններ եւ այլն։ Պատկերացնում եք, սա Նիկոլի ղեկավարած Հայաստանում, որտեղ ըստ Նիկոլի արդեն մենք հաղթել ենք կոռուպցիան եւ այլն եւ այլն։ Արևմուտքը արդեն բաց տեքստով ամեն ինչ ասում է, ոչ մեկ թող արևմուտքին հիմարի տեղ չդնի, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ իր Թայֆան։ Հայաստանը մցված է Ռուսաստանին սանկցիաները շրջանցելու օգնող երկրների սև ցուցակում։ Եվ այդ սև ցուցակը կազմել են ոչ ավել, ոչ պակաս ԱՄՆ 3 նախարարությունները՝ արդարադատության, RF3 եւ տնտեսության նախարարությունը, եւ 4-ը երկրից մեկը Հայաստանն է։ Պակեսմենք 4-ը երկիր, որոնցից մեկը Հայաստանն է։ Նիկոլ Փաշինյանի վերջի այցը Բերլին, այնտեղ լրագրողները ուղիղ հարց տվեցին Նիկոլին, ինչով կբացատրեք, որ արևտերաշրջանառությունը Եվրոպայի հետ կտրուկ աճել է, արտահանումը Հայաստանից դեպի Ռուսաստան կտրուկ աճել է, ներկրումը Եվրոպայից աճել է, արտահանումը Ռուսաստան աճել է, այն դեպքում, երբ որ Ռուսաստանի Եվրոպայի, այսինքն արևմուտքը պարզ ասեց, մենք հիմար չենք, մենք տեսնում ենք, դու գորշ սխեմաներով ապրանքը բերում ես Եվրոպայից, որ հետո տաս ռուսին, որովհետև Եվրոպան ռուսին չի տալի, այսինքն դու օգնում ես ռուսին գորշ սխեմաներով ռեէքսպորտ անել սանկցիաների տակ գտնվող ապրանքների։ Ինքը փորձեց էլի շուստրություն անել, մանիպուլյացիա անել, բայց գերմանական թերթերից մեկի հեգնական հոդվածներից մեկի հեգնական վերնագիրը այսպես էր հնչում. «Եթե ուզում եք օգնել Ռուսաստանին շրջանցել սանկցիաները, ձեր բիզնեսը տարեք Հայաստան»։ Ամեն ինչ ասված է։ Էնպես որ Նիկոլը այդ իր շուստրությունը երկու աթոռին նստելու եւ խաղալու քաղաքականությունը լավ տեղ չի տանի, եւ մենք էլ այն ազգը չենք, որ արժանի ենք նման վերաբերմունքի եւ այլն։ Ժողովուրդը կհասկանա սա,
Վաղթեուշ, ես կարծում եմ, որ մոտակա ամիսները վճռական կլինեն, վճռորոշ կլինեն, և հայ ժողովրդի գիտակից հատվածը, հայրենանվեր հատվածը, որը չի ուրանում մեր հազարավոր տղաների թափված արյունը, գիտեք, ես բժիշկ եմ, մասնագիտությամբ սրտային վիրաբույժ եմ, ես պատերազմի ժամանակ ծառայում էի Սիսիանի հոսպիտալում, Զանգեզուրի կայազորային հոսպիտալում. Ես գիշերները լացում էի, չնայած ասում են տղամարդը իրավունք չունի լացելու, բայց լացում էի, որովհետև վիրակապության ժամանակ այդ տղաները ինձ պատմում էին ամեն ինչ. Ուշացած չեկած ռուսական արկերից, մինչև չկրակող բուկերը, 4 բուկ ստացանք, 3-ը չէր կրակում, փչացած էր, հոպը չի աշխատում, բեսպիլոտնիկը գալիս մեզ ոչնչացնում է, հոպը լռում է, և այլ, և այլ, և ես որոշեցի ժամանակավորապես վայր դնել իմ վիրաբույժի պարտականությունը, որտեղ հասկացա պարզ ճշմարտություն, այլևս այսպես շարունակվել չի կարող, կամ մենք փոխում ենք համակարգը, կառուցում ենք նորմալ երկիր, և դրանից հետո յուրաքանչյուրս ուրախ սրտով, բաց ճակատով և հանգիստ խղճով վերադառնում ենք ամեն մեկս մեր գործի, կամ պարզապես վկայ ենք լինում երկրի գործանմանը։ Մոտակա ամիսները վճռական է լինելու, երրորդ հանրապետությունը սատկում է, որովհետև երրորդ հանրապետությունը այսպես կոչված, սա ևս մի կեղծ կոնցեպտ էր, որը մեր վզին փաթաթվեց Ռուսաստանի կողմից, 91 թվականին մենք պետի հռչակեինք առաջին հանրապետության իրավահաջորդություն, որովհետև ԽՍՀՄ-ը փլուզվեց, հետևաբար եղավ դեօկուպացիա, դու ինչպես ես քեզ հռչակում խորհրդային Հայաստանի իրավահաջորդ, այն դեպքում, երբ որ խորհրդային Հայաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել, դու կարող ես լինել իրավահաջորդ միջազգային սուբյեկտի սուբյեկտ հանդիսացող երկրի, այդպիսին էր առաջին հանրապետությունը, միայն և միայն, այսինքն չի եղել առաջին, երկրորդ և երրորդ հանրապետություն, եղել է Հայաստանի հանրապետություն, որը օկուպացվել է ռուս-թուրքական ագրեսիայի հետևանքով, հետևաբար երրորդ հանրապետությունը կեղծ կոնցեպտ էր, ԿԳԲ-ի Կրեմլի կողմից մեր վզին փաթաթված, որպեսզի մենք չխոսենք առաջին հանրապետության մասին, երրորդ հանրապետությունը Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ստեղծված քրեաօլիգարխիկ գաղութային համակարգով, հայ մարդուն խորդ բարքով ու վարքով մի կվազի պետություն էր, որը սատկում է, որովհետև սատկում է նրա խորդ մայրը։ Ռուսաստանը մեզ կլանեց, և մենք այս 30 տարիները գտնվում էինք Ռուսաստանի արգանդի մեջ, թույլ տվեք ասհամեմատությունը տանել, և Ռուսաստանի թունավոր պորտալարով սնվում էինք այս 30 տարի, քիչ թե շատ սնվում էինք, թունավոր թթվածին էինք ստանում, դրա համար չզարգացանք, դրա համար երկիրը թուլացավ, տնտեսությունը, բանակը կողոպտվեց, թալանվեց, վաճառվեց, հանձնվեց. Հիմա երրորդ հանրապետությունը այլևս չի կարող շարունակվել, որովհետև ասում եմ, Ռուսաստանը սատկում է, պորտալարը կտրվելու է, ուզենք թե չէ, մեզ դուր է գալի դա թե չէ, որոշ մարդիկ սուք են պահելու է տարիթով ռուսամոլ պուտինամոլներ, բայց դա դառը իրականություն է, ավելի շուտ ուրախալի իրականություն։ Ինչ կլինի դրանից հետո, այսինքն ինչ կծնվի երրորդ հանրապետությունից հետո, կծնվի չորրորդ հանրապետությունը Նիկոլի քավորությամբ, եթե Աստված մի արա Սենիկոլին հաջողվեց կաշին փոխել, ճամբարը փոխել և անցնել արևմուտքի ծոցը, իսկ դա կլինի ապազգային կոսմոպոլիտ մի պետություն, որտեղ գրզոյի ու թուրքական բիզնեսն է այստեղ ծաղկում, գրզոների և թուրքական բիզնեսներն են ծաղկում, որտեղ հայ մարդը իրեն հյուրի կարգավիճակով է զգում, որտեղ մի քանի տարի հետո հայերը փոքրամասնություն կկազմեն, որովհետև ստեղ կվերաբնակեցվեն ադրբեջանցիները, դրա մասին արդեն Զախարովան և Ալիևը խոսում է, Պակիստանից կգան կապրեն, Թուրքիայից կգան կապրեն, սահմանները բաց կլինի, մենք կլինենք միջանցք, պրախադնոյ դվոր։ Սա կլինի չորրորդ հանրապետությունը, թե կծնվի, կվերածնվի առաջին հանրապետությունը, որը կլինի առողջ, ազգային, կենսունակ, բարեկեցիկ, իր շահերը գիտակցող, պաշտպանող, իրական դաշնակիցներ ունեցող իդեմս արևմուտքի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Իրանի, Հնդկաստանի, Հունաստանի երկիր, որը հետամուտ կլինի հայկական հարցի լուծմանը, որի բաղկացուցիչ մասն է նաև Արցախի հարցը։ Ես վստահ եմ, որ լինելու է հենց առաջին հանրապետության վերածնունդը, և կոչ եմ անում մեր ժողովրդի գիտակից հայրենասեր, ոչ թե 80% են պասիվ ստամոքսող, ապրող և մտածող
չեմ ուզում ասել նախիրին, բայց իներտ զանգվածին, այլ գիտակից փոքրամասնությանը, իմիջիայլոց երկրի պատմությունը միշտ կերտել է փոքրամասնությունը։ Փոքրամասնությունը պասիոնար, հայրենանվեր, դա եղել է եւ Սարդարաբադի ժամանակ, եւ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ, մենք Արցախը Արցախի վերատիրացանք ժողովրդի մի քանի տոկոս նվիրալների, Մոնտեների, Լեոնիդ Ազգալդյանների շնորհիվ, Ժիրայր Սեփիլյանի։ Այնպես որ ես անգամ եւս ժողովրդի որակյալ փոքրամասնությունը պիտի իր խոսքը ասի եւ ես վստահ եմ, որ դա տեղի կունենա։ Կլինի ժողովրդային ցասում, կլինի իրական ապստամբություն, ազգային ազատագրական պայքար, որը կմաքրի երկրի ներքին թշնամուն, ներքին կեղտը, եւ մենք կունենանք մի երկիր, որը հպարտությամբ կփոխանցենք մեր երեխաներին, մեր թոռներին, հանգիստ խղճով, ուրախ սրտով եւ բաց ճակատով։ Մեր երեխաները արժանի են այդպիսի երկրին, այլ ոչ թե Նիկոլի ղեկավարած կվազի պետությանը։